այստեղ հնագի դորեն քարակուսիների բաժանեցինք, քանի որ այդ վերջնակետերը, եզրակետերը դեռևս չունեն։ Ընտրեցինք կենտրոնական մասում, բաժանել ենք A1, A2, A3, B1, B2, B3 ու այդտենց բարձրանում ենք վերև, մինուս A1 եւ այլն։ Եկեք սկսեցինք հենց A1-ից, որտեղ գտնվեց աչքար։ Ահա, բարի մգրա, դելա։ Ահա, հենց գտնվեց այս քաղաքուսի մեջ ու ծածկել ենք այստեղ, նաև ունենք թոնիներ 1-2 հատ։ Շատ լավ արդյունք հենց առաջին օրը պարսպապատի շարունակությունը արդեն ենք, ինքը մի փոքր շեղվածություն ունի նրա հետ, կարծում ենք, որ պիտի ստեղել աշտարակ լինի, բայց դա շատ կասկածելի է, շատ հարուստ կտորա այս B2 քաղաքուսին, որտեղ 4-5 հատ թոնիր է բացվել, մենք հիմա ծածկել ենք, առաջ չենք գտնվեց արդեն արտադրական գործի քարե սանդը, որ հիմա վրան քարեր ա դրած, եթե ուզում եք մենք կարանք հեղացնենք, դուք թա նկարեք, Մամի ջան, գտած նա դες քարերի դեկորները հանես, սանդը նկարեն, ու շատ հոյակապ արդյունք ունենք C1 քարակուսում, որտեղ տեսնում եք սրբատաշ քարերով կառույց է բացվել, որի նշանակությունը չենք կարող հասկանալ, ճարտարապետը ենթադրում է, որ գուցե եկեղեցի լինի, չենք կարա առաջ գնանք պարզենք, քանի օտակումը չենք վերացրել, էլի լավ, այնքան օգտագործվելուց ինքը մաշվել է այդ սանդը, այդտեղ 20-րդ դարի պատը նստած է այս հողային փանի վրա, այս պատը ժամանակակից է, արդյունքները շատ լավ են, ուղղակի սիտուացիան միջևերջ հասկանալու համար պիտի ամբողջությամբ բացենք ու արդեն ինչն ենք, կարելի է մի հատ թոնիր բացեն, մի հատ նայեն, հա իհարկե, Արսեն ջան, հետ մի հատ թող այդ թոնիր բացեք, հա եթե այստեղ բանը քար չկա, չէ՞ արանքը, դուք այս առաջին եք, էսի գնացով պատն է, ասեցիք, հա, ուրեմն այս բանը լիցքը դրեք, մի հատ բան արեք, բացեք, փողը լավ ստուգ եք, էլի այստեղի, հա, քոնրատունը ինչ արտադրական, ինչ որ մի հատ սենյակ է, այս տարածքում, որ հենց անմիջապես գիցա պարսպա պատի, այնտեղ այդ սրբատաշ քարերով մի փոքր փոսորակ ենք արել, որ պարզենք մինչև ուր է հիմքերը գնում, մոտ 1 մետր բարձրությամբ, այստեղ էլ բարձրությամբ բացվում, ուղղակի հիմա վրայով գնում գալիս ենք, չենք բացանում, բայց հետաքրքիր է, ինչ են իրար կողքի այդպես թոնիրները, ինչ որ բան է պավել, թե ինչ, ընդհանրապես միջնադարյան այդ բնակելի կառույցներում, որոնք պարսպապատիկից են, եթե իհարկե ամրոցը, տնտեսական ինչ որ բաժինը առանձնանում է մի կողմի վրա, բնակելի ծառանձին, այստեղ տենց առանձնապես ոչինչ չունեմ պատմելու առայժմ, էլի պատեր են, որ չգիտենք, էլի բնակելի սենյակներ կարան լինեն, եթե ուզում եք փոսորակն էլ բացանենք, դուք պա, չէ, նորմալ է, նորմալ է։